Team Holding ընկերությունը հայտարարում է անվանական արժեկտրոնային պարտատոմսերի վաճառքի մեկնարկի մասին։ Տեղաբաշխումն իրականացվում է Freedom Broker Armenia ներդրումային ընկերության միջոցով, ապահովելով գործընթացի ամբողջական թափանցիկությունն ու միջազգային ստանդարտներին համապատասխան իրականացումը։ Ընկերությունների խմբում կան 10-ից ավել ընկերություններ, որոնք կարիք ունեն ավելի արագ զարգացման տեմպեր ունենալու։ Այդ իսկ պատճառով մենք որոշում կայացրեցինք պարտատոմսերի թողարկում իրականացնել։ Որոշեցինք, որ կսկսենք մեր աշխատանքը այս ոլորտում, հենց underwriting-ում, խոշոր մեծ կազմակերպությունից, Team Holding-ից, որովհետև մենք տենում ենք Team Holding-ի մեջ գլոբալ Հայաստանում պարտնյոր։ Team Holding-ը մեծ կազմակերպություն է, որը բավական մեծ impact ունի հայկական տնտեսության մեջ, ու որոշեցինք, որ այս կազմակերպությունը ու տեղաբաշխումը բավական մեծ աճ կտա Հայաստան կապիտալ շուկայի զարգացման։ Առաջին փուլով Team Holding-ը տեղաբաշխում է դոլարային և դրամային պարտատոմսեր։ Դոլարային պարտատոմսերի անվանական ծավալը 9 միլիոն դոլար է։ Մեկ պարտատոմսի անվանական արժեքը 100 դոլար։ Արժեքկտրոնի եկամտաբերությունը 9%, շրջանառությունը 4 տարի։ Դրամային պարտատոմսերի անվանական ծավալը 1,4 միլիարդ դրամ է, մեկ պարտատոմսի անվանական արժեքը 100 հազար դրամ։ Արժեքկտրոնի եկամտաբերությունը 12%, շրջանառության ժամկետը 4 տարի։ Կարանք սպասարկենք մի քանի հարյուր հազար հաճախորդներ, ու դա շատ կարևոր է։ Մենք ուզում ենք, որ այս տեղաբաշխումը հետաքրքիր լինի ոչ միայն Հայաստանի ներսում, այլ միջազգային ինվեստորների համար էլ։ Մենք տարբերվում ենք նրանով, որ մեր ընկերությունների խմբում նաև կան ընկերություններ, որոնք Հայաստանից դուրս են գործունեություն ծավալում, և սա շատ կարևորում եմ, և այս ներդրողները նաև իրենց անուղղակի ներդրումը իրականացնում են այլ տնտեսություններում, որը բերում է նաև դիվերսիֆիկացիա։ Եվ հենց այս դիվերսիֆիկացիայի պատճառով է, որ մենք կլինենք ավելի ստաբիլ և ավելի կայուն ընկերությունների խումբ, փորձելով, աշխատելով նորաձև, նորաոճ և ավելի ստրուկտուրիզացված։ Պարտատոմսերը հնարավոր է ձեռք բերել և առցանց Freedom Broker Armenia հարթակի միջոցով, և դիմելով ընկերության գրասենյակ կամ ընկերության պաշտոնական կայքում հայտ ներկայացնելով։